Անըտան երթևեկության գազམ་կերպումը բարձ խնդիր է եւ այդ գործում մեծ է ճանապարհային ոստիկանության դերը։ Գախնիկ չէ որ մայրաքաղաքի փողոցները ծանրաբեռնված են, ինչի հետևանքով բթարի ենթարկված մեքենաների ցավոք հաճախ են հանդիպում եւ ակամա հարց է առաջանում։ Մեքենան տեխնիկապես ինչ վիճակում է ըղել։ Ẅարորդը պահպանել է երթևեկության կանոնները։ Ստապ ըղել թե ոչ։ Մայրաքաղաքում տաքսի ծառայություններն այսօր շատ են եւ քիչ են դեպքերը, երբ երթևեկության կանոնները խախտում են հենց տաքսու վարորդները հասնավորապես երեկոյան ժամերին մեքենան վարում ալկոհոլ օգտագործած վիճակում կամ առանց համապատասխան թույլտվության ու փաստաթղթերի այդ իսկ պատճառով նոեմբերի 7-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի աշխատակիցները երևան մտնող ճանապարհի հատվածներում եւ մայրաքաղաքում ուժեղացված ցարայություն իրականաննելիս առանձնակի ուշադրություն դարձրեցին հատկապես տաքսիների երթևեկությանը ուժեղացված ցարայության ընթացքում տեսուչները ցուցում էին մեքենաների տեղ զանման կտրոնի վարորդական վկայականի արկայությունը Varortə mekanan stav viçakum e varum te voç yev yete amenich karkhin er bari chanaparain maxtum. Irakanatsvas tsarayutsyan entatskum chanaparain vostikanutsyan chanaparaparay kai tsarayutsyan arachin spyayakan gumartaki tsarayogneri kogmit chanaparain vostikanutsyan hatuk pavpambogh taratske tegaphovvel 41 transportayin mijots, voris 18-i varortnere mekanan varelen voç stav viçakum is 23-e arants hamapatasxan pastatghtteri. Nshenk naevor neshvas transportayin mijotsnerits 8-e yegelen տաքսի ծառայության ավտոմեքենաներ, որոնցից 3-ի վարորդների նկատմամբ վարչական արձանագրություն է կազմվել մեքենան ոչ ստավ վիճակում վարելու համար։ Ճանապարհային ոստիկանությունը իրազեկում է, որ նման միջոցառումները շարունակական են լինելու։